երեք այստեղ վերջում ամփոփեցինք եւ Մակի Հայաստանյան գրասենյակի համակարգողի պաշտոնակատարին կոչ էինք անում, որ իջնի, վերջում պարզվեց, որ այստեղ չէ, հիմա աշխատանքային ժամ է եւ գիտենք, որ Տիկին Քրիստին Վեյգանդը գտնվում է գրասենյակում, հետեւաբար մեր առաջին պահանջը, խնդրանքը նրան, որ իջնի, այնքանով որքանով հնարավոր է մեզ ձեզ ներկայացնի իրավիճակը, թե իրենք ինչ են անում, ինչպես են մեր ձայնը բարձրացնում ՄԱԿ-ի կենտրոնական գրասենյակում եւ ինչ կարող ենք մենք ակնկալել նրանցից։ Եթե որևէ մտահոգություններ կամ տեղեկությունների չհրապարակման հետ կապված հարցեր լինեն, բնականաբար ըստ կարիքի հետագայում կարող ենք նաեւ առանձինել մի քանի ներկայացուցիչներով հանդիպել եւ քննարկում ունենալ։ Բայց մեզ համար շատ կարեւոր է, որ Տիկին Վեյգանդը մեր առջև, ժողովրդի առջև, ինչպես բոլորս ենք երեք ձևակերպել, ներկայացնի իրենց կատարած աշխատանքներն ու հնարավորությունները։ Ընդունում եք այս պահանջը։ Այո։ Շատ լավ, եթե դեմ չեք, մի փոքր վանկարկենք, որպեսզի ինքը լսի եւ ընթացքում գիճնի, հուսանք գիճնի։ Եվ այդ ընթացքում այլ ելույթներ էլ տեղի կունենան։ Տիկին Վեյգանդ, Տիկին Վեյգանդ, Տիկին Վեյգանդ, Տիկին Վեյգանդ, Տիկին Վեյգանդ, Տիկին Վեյգանդ, Տիկին Վեյգանդ։ 4 օրից ավելի է, 5-րդ օրն է, որ Ադրբեջանը լրիվ արգելափակել է, շրջափակել է Արցախի 120,000 մեր հայրենակիցներին, այնտեղ հումանիտար աղետ է, այնտեղ բավականին լուրջ արդեն հումանիտար խնդիրներ են ծագել տարբեր բնույթի, որոնց մասին տարբեր խոսնակներ ելույթներ կունենան, կներկայացնեն։ Շուրջ 2 օր անջատված են պահել գազամատակարարումը, մենք բոլորս այստեղ գտնվողները, Սփյուռքի մեր հայրենակիցները, Հայաստանի մեր հայրենակիցները, իհարկե առաջնահերթորեն Հայաստանի Հանրապետությունը պետք է հնարավորինս միջազգային գործընկերների, միջազգային կազմակերպությունների եւ լրատվամիջոցների միջոցով ճնշումը մեծացնի, որպեսզի ճանապարհի արգելաբացման խնդիրն էլ ամբողջապես լուծվի։ Սա մեր կարճաժամկետ պլանն է։ Բայց մենք բոլորս գիտենք, որ Ադրբեջանը անընդհատ փորձելու է նմանատիպ ահաբեկչական ցեղասպանական գործողությունների դիմել եւ անընդհատ փորձում է մեր համբերությունը, մեր արձագանքը եւ նաեւ միջազգային հանրության արձագանքը։ Հետեւաբար շատ կարեւոր է, որ մենք անընդհատ բարձրաձայնենք, անընդհատ ճնշենք, որպեսզի պատշաճ արագ արձագանք լինի միջազգային հանրության կողմից։ Այդ պատճառով մենք այստեղ ենք, իդեմս ՄԱԿ-ի ամբողջ միջազգային հանրությանն ենք պահանջներ ներկայացնում, իհարկե առաջնահերթորեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական 5 անդամ երկրներին։ Սա մեր գլխավոր պահանջն է կարճաժամկետ, մի քանի օրվա մեջ լուծել հումանիտար խնդիրները, բացել ճանապարհը, նաև օթային հումանիտար միջանցք բացել, որպեսզի մենք ունենանք այլընտրանքային ճանապարհ, ոչ միայն ցամաքայինը ունենանք, այլ նաև օթայինը, իսկ ավելի երկարաժամկետ մենք ակնկալում ենք, պահանջում ենք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այս բոլոր հարցերը քննարկվեն, Արցախի ժողովրդի անվտանգության եւ իրավունքների եւ հետագայում նաեւ հակամարտության կարգավորման բոլոր հարցերը քննարկվեն եւ լուծում տրվեն։ Եվ մենք ունենք նաև գրավոր պահանջ ձևակերպված, որը այսօր կփոխանցենք գրասենյակին, որտեղ հիմնական պահանջները նշված են, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, ՄԱԿ-ի մնացած բոլոր առնչվող կառույցները պետք է ներգրավվեն Արցախում, այսինքն Արցախում նաև գրասենյակներ ունենան, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պետք է
միջազգային անվտանգային երաշխիքներ, կայուն երաշխիքներ տրամադրի Արցախի ժողովրդին, թե ինչ ձևով, ինչ կազմով խաղաղապահ առաքելության եւ ինչ այլ քաղաքական եւ ռազմական գործիքակազմեր կիրառելով, դա արդեն իրենք կորոշեն։ Բայց մեզ համար սկզբունքային հարց է, որ ՄԱԿ-ը զբաղվի Արցախի անվտանգության եւ Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության հարցերով, որը կայուն եւ բարենպաստ միջավայր կապահովի հակամարտության, արդարացի, երկարաժամկետ եւ վերջնական կարգավորման համար, որի համար իհարկե ինքնորոշման իրավունքը գլխավոր սկզբունքն է, գլխավոր առանցքն է, եւ երեկ էլ նշեցինք, որ մեր պատկերացրած լուծումը ճանաչում հանուն փրկության սկզբունքն է։ Հնա մենք որևէ ագրեսիվ տրամադրություններ չունենք, որևէ անձնավորման խնդիր չկա, պարզապես որպես մարդիկ, որպես մեր հայրենակիցների ճակատագրով սրտացավ մարդիկ, հայեր, ցանկանում ենք լսենք, տեսնենք իրենք իրենց պարտավորությունները ինչպես եւ որքանով են կատարում։ Սա է միակ մեր ցանկությունը, եւ մենք ցանկանում ենք իրեն այստեղ տեսնել ու լսել։